Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի քննարկումները տևեցին ավելի քան 2 տարի։ Այդ ընթացքում բազմաթիվ խնդիրներ էին առաջացել։ Մաքսային օրենսգրքի որոշ կետերին դեմ էին արտահայտվում ԵԱՏՄ անդամ մի քանի երկրներ։ Միջկառավարական խորհրդի ընդլայնված նիստում էլ քննարկումները լարված էին։ Ի վերջո որոշվեց հավանության արժանացնել Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգիրքը։ Այդ փաստաթուղթը բավական երկար էր քննարկվել եւ կային բավականին հարցեր, որոնք որ տարբեր երկրներ տարբեր ձև էին մեկնաբանում։ Այսօր վերջնական եկել են ընդհանուր հայտարարի։ Կարծում եմ կարևոր փուլ է առաջ շարժվելու համար։ Գրավիչ հանգամանք Հայաստանի համար մեծ շուկան է։ Եթե մեծ շուկան կանոնակարգվում է, խաղի կանոնները ֆիքսվում են, ապա ռեգուլյար աշխատող բիզնեսի համար դա լավ է։ ԵԱՏՄ անդամ երկրների նախագահների մաքսային օրենսգրքի վավերացումից հետո կամբողջացվեն ԵԱՏՄ անդամ պետությունների մաքսային օրենսգրքի բոլոր փաստաթղթերը։ Դա կտա մեզ ուղղակի հասկանալի խաղի կանոններ։ Կամայական բիզնեսի համար անհրաժեշտ են հստակ հասկանալի երկարատև խաղի կանոններ։ Դա ոչ միայն մեզ է տալի, յուրաքանչյուր բիզնեսին է տալի։ Մենք էֆեկտիվ լինենք, օգտվենք, էֆեկտիվ չենք լինի, ոչ մի բան չի տա։ Միջկառավարական խորհրդի նիստում ԵԱՏՄ անդամ երկրների կառավարությունների ղեկավարները անդրադարձան ԵԱՏՄ-ում գոյություն ունեցող ազատ տնտեսական գոտիներին։ Դրանք կունենան որոշակի առանձնահատկություններ։ Պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ ընդհանուր առմամբ մոտավորապես 8 ազատ տնտեսական գոտիներ կգործեն ԵԱՏՄ շրջանակներում, մեղի տարածաշրջանում կստեղծվի նաև այդ ազատ տնտեսական գոտին, որը նաև կունենա այն առավելությունները, որ ունեն հիմնականում մարդիկ, որոնք բնակվում են այդ տարածքում, հնարավորություն կունենան օգտվել, այսպես ասած, մի քիչ ավելի էժան կամ կարանք ասենք, որ առանց մաքսատուրքի ներմուծված ապրանքներից, բայց իրենց սեփական նպատակների համար։ Հովանես Ազիզյանը տեղեկացրեց, որ եթե մաքսային օրենսգիրքը շուտ վավերացվի, Մեղրու ազատ տնտեսական գոտին կգործի 2018-ի հունվարի 1-ից։ Փորձել համագործակցություն նաև ձևավորել իրանական կողմի հետ, որպեսզի համատեղ առավել արդյունավետ դարձնենք մենք այս ազատ տնտեսական գոտու գործունեությունը։ Միջկառավարական խորհրդի նիստում ստորագրվեցին կանոնակարգող 20 փաստաթղթեր, որպեսզի այս հունվարի 1-ից գործի դեղերի միասնական շուկան։ Այն դեղագործական ձեռնարկություններին հնարավորություն կտա հեշտ ներթափանցել ԵԱՏՄ շուկաներ և կհանգեցնի ԵԱՏՄ տարածքում դեղամիջոցների որակի բարձրացմանն ու դրանց գների նվազեցմանը։ Հայաստանում արտադրված դեղերը իրենք կգրանցվեն համապատասխան միասնական մեթոդոլոգիայի հիման վրա, որը ԵԱՏՄ-ն արդեն իսկ հաստատել է, դրա հիման վրա կիրականացվեն համապատասխան փորձարկումները եւ կգրանցվեն երկրում, եւ մնացած ԵԱՏՄ երկրների կողմից դա կճանաչվի որպես արդեն իսկ դեղ, որը կարող է մուտք գործել իրան շուկա եւ ազատ շրջանառություն իրականացվել։ Բոլոր խոչընդոտները եւ այն հարցադրումները, որոնք տարբեր մեկնաբանություն ունեին, այդ հարցի շուրջ նույնպես եկել են ընդհանուր հայտարարի։ ԵԱՏՄ անդամ պետությունների կառավարությունների ղեկավարները կարևորեցին նաև երրորդ երկրների հետ համագործակցությունը։ Հայաստանն ու Ռուսաստանը փաստեցին, Իրանի եւ Չինաստանի հետ համագործակցությունը կբերի ներդրումների նոր խթանմանը։ Որոշվեց նաև միջկառավարական խորհրդի նիստի անցկացման վայրն ու ժամկետը, այն կանցկացվի Բիշկեկում 2017 թվականի առաջին եռամսյակում։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական, Մոսկվա, Ռուսաստան։